Ya altını. Garik altından ne kadar? Մենք պարոն Սարուկյանի հետ պայմանավորվածություն ունենք եւ խնդրում եմ մեր պայմանավորվածությունները նի մեկնաբանեք։ Այդքան ախպելը պայմանավորվածություն։ Ոչ, ոչ։ Դրա համար է դուք ազգային։ Բայց ես ուղի ձեր մոտ եկալ, այդ է ցավտան։ Հիմա ասեմ, ի՞նչ կօգնի ազգային ժողովը։ Հա, գնացի։ Ուղի կարծած հատակիցների։ Իվական, պարոն Սարուկյան, իվական։ Ասեմ։ Պարոն Սարուկյանին չեն ձեր։ Այո, բայց ես գալիս եմ, որդ եկամ, ցավտ կանեմ, հասկացա։ Միրոպա։ Դուք քնչական խմբի ղեկավարն եք։ Մեքենա վեճի։ Առաջ չեք գալիս դեպի։ Առաջ չեք գալիս։ Ապա